Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, իհարկե դժվար է այս միջավայրում հատկապես ինձ համար խոսել մարդու իրավունքներից։ Ես որոշել էի այդ մասին խոսել կառավարության ծրագրի այդ մասն էին պլանավորել, բայց իսկապես ես վատ եմ զգում և ուզում եմ նախ և առաջ բոլորիս անունից մեկ-մեկ ներողություն խնդրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ազգային ժողովում տեղի ունեցող երկորյա այս միջադեպերի առնչությամբ։ Ես ուզում եմ նաև արձանագրել, որ կառավարության ծրագրում իսկապես գեղեցիկ պատկերացումների շարան կա մարդու իրավունքների պաշտպանության գլխում։ Կառավարությունը որպես առաջնահերթություն դիտարկում է անձանց խախտված իրավունքների վերականգնումը և որ ամենակարևորն է մարդու իրավունքների, ազատությունների երաշխավորման և պաշտպանության ինստիտուցիոնալ և համակարգված քաղաքականության շարունակական իրականացումը։ Կառավարությունը վճռականորեն շարունակելու է իր քաղաքականությունը ուղղված խոշտանգման, անմարդկային և արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կախարգելմանն ու հետապնդմանը։ Ես ուզում եմ ասել, որ մինչ այս ծրագիրը մենք ազգային ժողովի ոչ լիագումար նիստերի շրջանակում քննարկում էինք, ֆիզիկայի գիտավանում բիրտ ուշ կիրառվեց մի խումբ երիտասարդների նկատմամբ, այդ թվում և երեխաների նկատմամբ, այսինքն կառավարությունը մի կողմից հրճակում է մարդու իրավունքների մասին անբեկանելի թեզեր, մյուս կողմից ոտնահարում մարդկանց իրավունքները։ Հենց երեք ազգային ժողովում տեղի ունեցավ աննախադեպ մի միջադեպ, երբ բոլոր իմաստներով աննախադեպ, որովհետև երբևէ որևէ պատգամավորի, որևէ կնոջ քաշքշելով բռնությամբ իր արտահայտած խոսքի համար չեն հեռացրել դահլիճից։ Սա իսկապես աննախադեպ էր։ Եվ այդ ընթացքում երեք պատգամավորի նկատմամբ երեք բռնություն կիրառվեց։ Ու անհարկի, անհամարժեք իրավիճակում։ Ինձ համար անկեղծորեն շատ անհասկանալի էր ՊՊՑ պետ Սարգիս Հովանիսյանի ագրեսիվ վարքագիծը, որին ես միշտ համարել եմ պարկեշտ սպա։ Ինձ համար ուղղակի անհասկանալի էր Երևան նրա վարքագիծը։ Ես ուզում եմ նաև դիմել իշխանական խմբակցության ներկայացուցիչներին և խնդրել, հորդորել, քաղաքական խոսքի նկատմամբ եղեք, խնդրում եմ, հանդուրժող, դուք իշխանություն եք, այ հիմա դուք արդեն չեք հանդուրժում, այ հիմա դուք չեք հանդուրժում, դուք լսեք ինչ են ասում ձեզ, հիմա ես, ինչ եք դուք հիմա ինչ հետ վիճում, դուք իշխանության ներկայացուցիչ եք և պարտավոր եք լսել քննադատություն։ Եթե դուք այս դահլիճում ընդունվել են տարբեր օրենքներ, Լուսինե Բադարյանին խնդրում եմ գրանցեք, շարունակեք Ռիգին Թովմասյան։ Դահլիճում մենք ընդունել ենք տարբեր օրենքներ, տարբեր զրպարտության հետ կապված, վիրավորանքի հետ կապված, քրեականացվեց, այսինքն բոլոր հնարավոր գործիքակազմերը կան, որպիսի պաշտոնյան, պատգամավորը իրեն կարողանա ապահովագրել, օգնեք, օգտվեք ձեր ընդունած գործիքակազմերից։ Եվ դրա համար ըստ էության ստացվում է, մենք մի կողմից օրենք ենք ընդունում, մի կողմից բռունցքներով ենք հարցեր լուծում, այսպես ուր ենք գնալու։ Ես ուզում եմ, որ ուղղակի այս իրավիճակը մեր խորհրդանում դա դադարի։ Օրինակ հիմա էլ եք դուք անհանդուրժողականություն դրսևորում և ակնկալում եմ, որ այլևս չեք անի, գոնե իմ ելույթների ժամանակ։ Եվ ուզում եմ նաև արձանագրել, որ ընդհանրապես անընդունելի է, երբ որ տարիքով ավելի երիտասարդ մարդիկ քննադատում են պատմություն, կենսագրություն ունեցող մարդկանց և դա անում են մի տեսակ չընդունված, վիրավորական բարերով։ Ես ուզում եմ, որ ամեն մեկս մեր օրինակով ատելության խոսք չգեներացնենք։ Ես ուզում եմ մենք օրինակ դառնանք հասարակության համար, որովհետև բոլորը մեզ են նայում։ Երկու օր է մեր մասին քաղաքացիները շատ վատ կարծիք են ձևավորել, դեռ մենք խորհրդանանը ամբողջությամբ չի էլ ձևավորվել։ Այսինքն մենք սրա համար չենք, չէ՞, հաստատ և վստահաբար սրա համար չենք պայքարել կամ պայքարում, կամ մենք սրա համար չենք եկել հավաքվել այս դահլիճում։ Եվ ուզում եմ ասել, որ պարոն Ալեքսանյան, որ այդքան ագրեսիվ է արձագանքում, նախորդ օրինակ, նախորդ անգամ, նախորդ ծեծ կրտուքի ակնհայտորեն դուք սկսեցիք։ Եվ պիտի մենք ուղղակիորեն դա ընդունենք։ Մենք տեսնա, այնտեղից տեսանելի է, բայց չարձագանքեք։ Ես ուզում եմ արձանագրել, որ մենք առաջնային մանդատով ոշտված պատգամավորներ ենք,
քաղաքացիների անունից անընդհատ մեջբերումներ ենք անում, մենք պիտի հարգենք քաղաքացու քվեն, պիտի հարգենք քաղաքացու իրավունքները, եւ մենք պիտի նաեւ հարգենք այդ քաղաքացուն մեր վերաբերմունքով։ Հիմա մենք ի՞նչ ենք ցույց տալու քաղաքացուն, ի՞նչ ենք ցույց տալիս, այսինքն որ մենք այստեղ անդադ իրար պիտի ծեծենք, կամ որ պիտի տղամարդիկ կանանց ներկայությամբ հայհոյ են, ու՞ր ենք գնալու այսպես։ Ուղղակի անընդունելի է։ Նաև ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնել լրագրողների նկատմամբ վերաբերմունքին, արդեն որերորդ անգամ, երբ տեղի է ունենում այստեղ դահլիճում ինչ-որ իրադարձություն իրարանցում, անմիջապես լրագրողներին օթյակից դուրս են հրավիրում։ Բայց ազգային ժողովի խորհրդի որոշմամբ անգամ, որը դեռ վիճարկելի է եւ շատ անընդունելի դրույթներ կան, սահմանված է, որ լրագրողները իրենց գործունեությունը իրականացնում են ազգային ժողովի օթյակից։ Ինչու եք դուրս հանում։ Ինչու եք վախենում, որ քաղաքացիներին պիտի տան իրենց հասանելիք տեղեկությունը։ Մարդիկ թող տեսնեն, ինչ է կատարվում դահլիճում։ Թող տեսնեն եւ իրենց գնահատականը տան, թե ով ինչով է զբաղված։ Եվ ամեն մեկին անհատապես փառք Աստծո հնարավորությունները կան դանդաղեցնելու կադրերը եւ բոլորի արարքները հնարավորություն ունեն մարդիկ գնահատելու մեկիկ։ Եվ կարծում եմ, որ հատկապես ժողովրդի անունից ամենաշատ խոսող իշխանությունը պիտի ժողովրդին լինի հաշվետու։ Եվ հաշվետվությունը պիտի լինի նաև այդ դահլիճում ձեր պահվածքի միջոցով, այսինքն ձեր պահվածքը պիտի դառնա հասանելի քաղաքացուն։ Եվ քաղաքացին իր գնահատականը կտա։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ վերջում, գուցե, ասելիքս շատ էր, լրիվ ուրիշ բան էի պլանավորել, բայց մթնոլորտ չի թելադրում այլ բան խոսել։ Որպես մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ, վերջին անգամ խնդրում եմ, հորդորում եմ իմ բոլոր գործընկերներին լինել զուսպ, հանդուրժող և միմյանց չվիրավորել, և իշխանությանը առանձնահատուկ, քաղաքական խոսքի նկատմամբ եղեք հանդուրժող, լսեք ձեր հասցեին քննադատությունը։ Գիտեմ, իսկապես դժվար է։ Իսկապես դժվար է, որ օրինակ պատերազմի պարտությունից հետո գալ, նստել, առերեսվել, այն թեզերը լսել կամ այն ճշմարտությունը լսել, որ չեք ուզում, բայց պիտի լսեք, ժողովուրդ, անցել ենք դրա միջով, պարտվել եք եւ դուք եք պարտվել, իշխանությունն է պարտվել։ Հասկանում եմ, մեր բանակը ընդհանուր եւ այլն կարող ենք ասել հայ ժողովուրդը, բայց դուք եք իշխանության ղեկին, հետեւաբար այդ պարտության պատասխանատուն դուք եք, եւ լավ է, և լավ է, որ դուք խոստովանում եք այդ դրամասին։ Այ հիմա դուք նախագահությունից ինձ խոչընդոտում եք։ Ես խոսում եմ հանդուրժողականության մասին եւ կարծում եմ, որ ականջալուր կլինեք։ Եվ եթե ուզում եք այս մթնոլորտը փոխվի, յուրաքանչյուրդ ձեր վարքագծին տեր կանգնեք։ Յուրաքանչյուրդ։ Միայն այդպես կարող ենք գնալ առաջ։ Շնորհակալություն։